Տարիքային կամ զարգացման հոգեբանությունը ուսումնասիրում է մարդու հոգեկանի զարգացման օրինաչափությունները, որոնք պայմանավորված են կենսաբանական, մարդաբանական, սոցիալական և հոգեբանական գործոններով։ Երեխայի հոգեկանի անձի զարգացումը ընթանում է, ինչպես գիտենք, տարիքային փուլերով։ Մենք գիտենք տարիքային փուլեր, պրենատալ շրջան կամ ներառվանդային, պոստնատալ կամ նորածնության շրջան, բուն մանկիկության, վաղ մանկական տարիք, նախադպրոցական, կրտսեր դպրոցական դեռահասության, վաղ պատանեկության տարիքային փուլերը։ Իհարկե կան նաև տարիքային ճգնաժամային փուլերը երիտասարդության տարիքում չեն նկատվում են հասուն մարդու, ծերության հասակում և այլն։ Բայց մենք կանդրադառնանք միայն այդ երեխաների զարգացման տարիքային փուլերի ճգնաժամերի մասին ենք խոսելու։ Տարիքային ճգնաժամի շրջափուլերը ներկայացնելուց առաջ բաց դասի մասնակիցներին ներկայացվեց ճգնաժամ բառի ստուգաբանությունը։ Ճգնաժամ բառը հայերենում ծագում է ճիգն և ժամ արմատներից։ Ճիգն արմատը ըստ Ռաչի Աճարյանի նշանակում է նեղություն, վշտավորություն, ջանք։ Ընդհանրապես հայերենում ճգնաժամ ասելով հասկանում ենք նեղության ջանքերի շրջան։ Եվրոպական երկրներում հիմնականում տարածված է կրիսիս տերմինը, որը ծագել է հենց հունարեն կրիսիս արմատից, որը նույնպես նշանակում է ինչ-որ նեղություն, սակայն օգտագործում են նաև շրջադարձային կետ և բառերից։ Չինարենում հիմնականում հիերոգլիֆների բացատրություններից պարզվել է, որ ճգնաժամ ասելով չինացիները հասկացել են մի այնպիսի իրադրություն, վտանգ, վախեցնող իրավիճակ, սակայն դրա վրա մարդը կարողացել է ազդել, իր ազդեցությունը թողնել։ Առօրյա խոսքում հիմնականում ճգնաժամ ասելով մարդիկ հասկանում են նեղության շրջան, իսկ գիտության մեջ հիմնականում հանդիպում է շրջադարձության ինչ-որ անցումային շրջան։ Շատ բառարաններում նաև հանդիպում է ճգնաժամ բառը որպես խիստ կտրուկ շրջադարձ։ Հոգեբանական գրականության մեջ տերմինաբանական խառնաշփոթ է տիրում այս հասկացության շուրջ, հանդիպում են նևրոտիկ ճգնաժամ, տարիքային կամ զարգացման ճգնաժամ, էկզիստենցիալ ճգնաժամ, հոգևոր ճգնաժամ և շատ այլ ճգնաժամեր, սակայն հոգեբանության մեջ առաջին անգամ ճգնաժամի մասին տարիքային շրջաբաժանմամբ խոսել է Էրիքսոնը։ Տարիքային զարգացման ճգնաժամի հիմնախնդիրը տարբեր ժամանակներում ուսումնասիրել են հայ և օտարազգի բազմաթիվ գիտնականներ։ 20-րդ դարի սկզբին, 20-ական, 30-ական թվականներին, երբ որ սկսեց ձևավորվել ու զարգանալ տարիքային հոգեբանությունը, արտասահմանյան և ռուս հոգեբանները, մեծանում հայտնի մասնագետներ, Էրիքսոնը, Հոլը, Ֆրեյդը, Պիաժեն, Շտրամերը, Վիգոցկին և այլոք ուսումնասիրություններ էին կատարում այս հիմնախնդրի վերաբերյալ և ներկայացնում էին իրենց տեսակետները, իրենց տեսական մոտեցումները։ 20-րդ դարի երկրորդ կեսին Անանիևը, Լեոնցևը, Բաժովիչը, Էլկոնինը, Մուխինան և ուրիշները նույնպես շարունակեցին ուսումնասիրությունները և շատ հետաքրքիր գաղափարներ տվեցին։ Արդի նշենք նաև, որ արդի ժամանակներում հայ հոգեբան Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի զարգացման և կիրառական ամբիոնի վարիչ, հոգեբանության գիտության դոկտոր Սամվել Խուդուրյանը իր տեսակետը այս հիմնախնդրի վերաբերյալ, ճգնաժամերի վերաբերյալ, ներկայացրել է անձի զարգացման ճգնաժամային տարիքները մենակրության մեջ։ Տարիքային հոգեբանությանը վերաբերող ամենահայտնի տեսություններից է ամերիկացի հոգեբան Էրիկ Էրիքսոնի հոգեսոցիալական զարգացման տեսությունը։ Առաջին փուլը մանկության փուլն է, որը 0-ից մինչև 1 տարեկանն է։ Այստեղ սոցիալական հարաբերությունների շրջանակը դառնում են մայրը կամ մոր փոխարինողը, որոնք կարող է լինել նրա դայակը կամ տատիկը և այլն։ Իսկ ազնվորության բևեռային հատկությունները դառնում են շրջապատի նկատմամբ վստահությունը կամ անվստահությունը, ինչպես նաև տագնապը։ Էրիքսոնի հոգեսոցիալական զարգացման տեսության համաձայն
Առաջին փուլը տևում է ծնված օրվանից մինչ 1 տարեկան հասակը։ Քանի որ այս ժամանակահատվածում նորածինը չափազանց մեծ կախվածության մեջ է իր խնամողներից, ապա վստահության զարգացումը հիմնված է երեխային խնամողների մարդկային որակներից, նրանց ընդհանուր բնութագրից։ Եթե երեխան հաջողությամբ կարողանում է զարգացնել վստահության զգացումը, ապա նա ձեռք է բերում ապահովության և անվտանգության զգացում աշխարհում։ Անհետևողական խնամողները, որոնք հուզականորեն անհասանելի են երեխայի համար կամ մերժողական վերաբերմունք են դրսևորում, երեխայի մոտ զարգացնում են անվստահության զգացում։ Վստահություն ձևավորելու գործընթացի ձախողումը հետևանք է հանդիսանում տարատեսակ վախերի և արտաքին աշխարհի մասին ոչ հստակ և հակասական պատկերացումների։ Էրիքսոնի զարգացման փուլերի երկրորդ շրջանը վաղ տարիքն է, 1-ից 3 տարեկանը։ Սոցիալական հարաբերությունների շրջանակը այստեղ դառնում են հայրը, մայրը, ծնողները, իսկ ազնվորության բևեռային հատկություններից դառնում են ինքնուրույնությունը, իսկ հակառակ բևեռը ամոթը, կասկածանքը։ Առաջընթաց զարգացման արդյունքների շրջաններից արդեն դառնում է անկախությունը և կախվածությունը, կախված թե ինչ միջավայրում է գտնվում և ինչպիսի սոցիալական հարաբերությունների մեջ է։ Նախադպրոցական տարիքը 3-ից 6 տարեկանն է։ Այստեղ նրա սոցիալական հարաբերությունների շրջանակը աստիճանաբար ընդլայնվում է ծնողը, քույրը, եղբայրը, հարազատները և այլն։ Վաղ դպրոցական տարիքը Էրիքսոնը անվանել է արդյունավետության և թերարժեքության փուլ։ 5-ից 11 տարեկանում, ըստ հեղինակի, սոցիալական փոխհարաբերությունների միջոցով երեխան սկսում է ձեռք բերել հպարտության զգացում իր ունակությունների և կարողությունների համար։ Երեխաները, ովքեր գովասանքի կամ խրախուսանքի են արժանանում իրենց ուսուցիչների և ծնողների կողմից, սկսում են հավատալ իրենց ուժերին, իսկ ովքեր չեն արժանանում այդ խրախուսանքներին, սկսում են կասկածել իրենց հաջողակ լինելու կարողության մեջ, դառնում են անվստահ և վեհերոտ։ Պատանեկության ընթացքում երեխաները սկսում են ուսումնասիրել և զարգացնել սեփական անկախության և ազատության զգացումները։ Նրանք, ովքեր ստանում են համապատասխան խրախուսանք և ամրապնդումներ անհատական ուսումնասիրությունների միջոցով, այս փուլից դուրս են գալիս հստակ ինքնագիտակցման զգացումով և անկախության ու ազատության զգացումներով։ Նրանք, ովքեր անվստահություն են ցուցաբերում իրենց ուժերի, ցանկությունների և համոզմունքների հանդեպ, ապագայում դառնում են անվստահ և առանց արժեքային պատշաճ կողմնորոշումների։ Էրիքսոնի տեսությունը առանձնացնում է նաև 3 այլ երիտասարդության, հասունության և ծերության փուլեր։ Երեխայի հոգեկանի զարգացման պարբերականացումը յուրովի բացատրել է ռուս գիտնական Վիգոտսկին։ Ըստ պրոֆեսոր Վիգոտսկու, երեխայի մոտ հոգեկան նորագոյացությունները տեղի են ունենում սահուն զարգացման փուլերով։ Սահուն զարգացման պարագայում տարիքային այս կամ այն շրջափուլում տեղի ունեցող աննշան փոփոխությունները կուտակվում են, շրջափուլի վերջում ձևավորելով կայուն նորագոյացություններ։ Այդ նորագոյացությունների ձևավորումը տեղի ունենում դիալեկտիկայի օրինաչափություններով, այսինքն տեղի ունենում անցում քանակական փոփոխություններից որակականի։ Նման անցումները կարող են ընթանալ սահուն ձևով կամ դժվարություններով։ Օրինակ, խոսքի ձևավորման սենսիտիվ շրջանում 1-ից 3 տարեկան դժվարությունները կարող են նյարդային վիճակ ստեղծել երեխայի համար։ Ի տարբերություն երկարատև ընթացող կայուն զարգացման, տարիքային հոգեբանական ճգնաժամը, ըստ Վիգոտսկու, բնութագրվում է երեխայի անձնավորության գծերի կտրուկ փոփոխություններով։ Ճգնաժամում զարգացումը ձեռք է բերում բացասական բնույթ, սակայն ձևավորվող նորագոյացությունները զարգացման հաջորդ կայուն փուլում տարալուծվում են այլ նորագոյացությունների մեջ։ Զարգացման կայուն և ճգնաժամային փուլերի հաջորդականությունը Վիգոտսկին համարում էր երեխայի հոգեկանի զարգացման օրենք։ Նա հոգեկանի զարգացումը համարում է ոչ թե էվոլյուցիոն, այլ ռևոլյուցիոն գործընթաց, որի ժամանակ կայուն հանդարտ կրկնվող էվոլյուցիոն գործողությունները ստացվում են տարիքային ճգնաժամային փուլերով։ Ըստ Վիգոտսկու, տարիքային ճգնաժամերը պայմանավորված է զարգացման գործընթացի ներքին տրամաբանությամբ,
իսկ արտաքին հատկությունները որոշում են զարգացման գործընթացի առանձնահատկությունները։ Այսինքն, զարգացման մեջ յուրաքանչյուր նոր քայլ անմիջականորեն որոշում է նախորդ քայլով։ Այս մոտեցման մեջ արդեն տարբերակում են զարգացման օրինաչափությունները և ճգնաժամերը։ Վերջինս դիտվում է որպես զարգացման դժվարությունների հետևանք և ոչ այդ օրինաչափությունների դրսևորման սենսիտիվ շրջան։ Այսպիսով ճգնաժամը տարիքային տարբեր շրջափուլերի միջև ընկած զարգացման շրջան է, երբ տեղի է ունենում անցում հին սոցիալական հարաբերությունների մոդելից նորին։ Հոգեբանների կարծիքով տարիքային առաջին ճգնաժամի սկիզբը համընկնում է երեխայի ծննդյան հետ։ Հոգեբաններ Զիգմունդ Ֆրոյդը և Ստանիսլավ Գրոֆը ներկայացրել են երեխայի ծնունդը որպես ճգնաժամ։ Եվ ըստ Ֆրոյդի երեխայի առաջին ճիչը դա սարսափի ճիչն է, իսկ Գրոֆը կարծում է, որ երեխայի ծնունդը ուղեկցվում է մեծ տհաճ ապրումներով, երեխան այդ ժամանակ իրեն զգում է անազատ, տեղի են ունենում բազմաթիվ տհաճ ապրումներ, և Գրոֆը գտնում է, որ երեխայի մոտ կարելի էր այդ տհաճ զգացողությունները մեղմել, և նա ծնվում է տալ մոր գիրկը, որպեսզի նա իրեն զգա ապահով և պաշտպանված։ Մեկ տարեկանի ճգնաժամը կապվում է երեխայի մեծացող հնարավորությունների և պահանջմունքների հետ։ Այս ընթացքում առաջանում են աֆեկտիվ բռնկումներ, հոգեկան խիստ հուզմունքի վիճակներ, ի պատասխան մեծահասակների կողմից իրենց չհասկանալուն։ Երեխայի մոտ կտրուկ փոփոխություններ են տեղի ունենում։ Նա փորձում է քայլքը տիրապետել։ Նա մոր կրկից իջնում է և փորձում է տարածության մեջ քայլել, վերցնել այն առարկային, որը նա ցանկանում է և բաժնում ուներ վերցնելու։ Նաև դրա մոտ զարգանում է մեծահասակների հետ հաղորդակցման պահանջմունքը, նա հասկանում է ծնողներին և մոր խոսքը և փորձում է ինքն էլ ըմբռնել արտաբերել, հասկացնել իր բաժնումները և ցանկությունները։ Ճգնաժամի հիմնական արդյունքը յուրատեսակ մանկական խոսքն է, որը Վիգոտսկին անվանում է ինքնավար խոսք։ Այն տարբերվում է մեծերի խոսքից նաև հնչյունային ձևով։ Բառերը դառնում են բազմիմաստ և իրավիճակային։ Թույլ տվեք, որ երեխան ինքնադրսևորվի, խրախուսեք և գովեք երեխային, օգնեք նրան առարկայական և ֆունկցիոնալ գործողություններ կատարելու և խթանեք բանավոր խոսքի զարգացմանը։ Երեխայի կյանքում դժվար փուլ է համարվում 3 տարեկանի ճգնաժամը։ Ըստ հոգեբան Էլկոնինի, այս ընթացքում երեխան վերանայում է սոցիալական հարաբերությունների հին մոդելը, սեփական եսը առանձնացնելու համար։ Սա մի տարիք է, երբ փոխվում է երեխայի նախկին սոցիալական հարաբերությունները և երեխան ցտում է մեծահասակների հետ հաստատել նոր առավել խորը փոխհարաբերությունների մեջ մտնել։ Սա մեծահասակի և երեխայի փոխհարաբերություններում օբյեկտիվորեն առաջացող երևույթ է։ Այս տարիքում երեխան արդեն ձգտում է անկախության, սկսում է իրեն համեմատել մեծահասակների հետ, կատարել հին տիպի գործողություններ և նույն ինքնուրույնություն ունենալ։ 3 տարեկան երեխաների ինքնուրույնությունը զարգանում է ես ինքս տենդենցիով։ Համբերատարություն, հնարավորության սահմաններում երեխայի ինքնուրույնության խրախուսում և դաստիարակության նույն մեթոդի կիրառում ընտանիքի բոլոր անդամների կողմից։ Ահա այն խորհուրդները, որոնց հետևելով ծնողները կարող են օգնել իրենց երեխային 3 տարեկանի ճգնաժամը հնարավորինս շուտ հաղթահարելու համար։ Այս տարիքում երեխայի մոտ նոր սոցիալական հարաբերությունների մոդելավորմանը և կամածին ուշադրության, հիշողության, երևակայության և պատկերային մտածողության զարգացմանը նպաստում են խաղերը։ Խաղը երեխայի հոգեկանում որակական փոփոխություններ է առաջացնում, խաղի ընթացքում առաջ են գալիս անձնային հարաբերություններ, այնտեղ մոդելավորում և ամրապնդում են վարքի սոցիալական ձևերը, խաղի բոլոր ֆունկցիաները հիմնականում պատկերային բնույթ են կրում, խաղը նպաստում է կամածին ուշադրության, հիշողության և երևակայության, պատկերային մտածողության զարգացմանը, խաղի ընթացքում երեխան տիրապետում է նաև ուսումնական գործունեության տարրերին։
Հաջորդ ճգնաժամային փուլին երեխան առերեսվում է, երբ սկսում է հաճախել դպրոց։ Փոխվում է երեխայի սոցիալական միջավայրը, մանկապարտեզը դառնում է դպրոց, եւ երեխային հարմարվել դպրոցական ուսումնական գործունեությանը շատ դժվար է, քանի որ մինչ այդ նա մանկապարտեզում էր եւ այնտեղ իր օրակարգը շատ ավելի ազատ էր եւ խաղը այստեղ համարվում էր առաջատար գործունեություն։ Իսկ այժմ խաղին փոխարինելու է գալիս ուսումը եւ խաղը մղվում է արդեն երկրորդ պլան եւ երեխայի համար դժվար է այդ ամենը իրականացնելը։ Կրտսեր դպրոցական տարիքի երեխաների մոտ կոգնիտիվ ոլորտը, այսինքն իմացական ոլորտը զարգացում է ապրում։ Այսինքն նրանք ոչ միայն բանավոր, այլ նաև գրավոր եւ ներքին խոսք են ձեռք բերում։ Երեխաները կարողանում են հաշվել, կարդալ մտքում եւ ոչ միայն բանավոր ձևով ներկայացնել։ 7 տարեկանի ճգնաժամը բնութագրվում է երեխայի մոտ ներքին եւ արտաքին աշխարհների տարանջատմամբ։ Ի հայտ է գալիս արարքի իմաստային կողմնորոշող հիմքը, ինչը հնարավոր է դարձնում գնահատել ապագա գործողությունը, դրա արդյունքների եւ ավելի հեռավոր հետևանքների տեսանկյունից։ Հոգեբանները այս ճգնաժամը համարում են երեխայի սոցիալական եսի ձևավորման ժամանակաշրջան։ Երեխայի մոտ կարող են ձևավորվել ինչպես դրական, այնպես էլ աֆեկտիվ համակարգեր, բայց սակայն մի դեպքում երեխաների մոտ հրաժարություն է նկատվում, այսինքն երեխան կարող է վախ զգալ, ամաչել, համարձակություն չունենալ վեր կանգնելու եւ պատասխանելու դասը, անգամ եթե նա պատրաստ է եղել ուսումնական գործունեությանը։ Իսկ դրականի դեպքում երեխայի ինքնագնահատականը բարձրանում է, նա իրեն լավ է զգում, անընդհատ ինքնավստահ է եւ անընդհատ արտահայտվելու ցանկություն ունի։ Ինչպես այլ ճգնաժամային փուլերում, այստեղ եւս երեխայի ծնողներն իրենց անելիքներն ունեն։ Դպրոցին ուսումնական գործընթացին երեխային պետք է նախապատրաստել աստիճանաբար, զուգընթաց նրա մոտ ձևավորելով դպրոց հաճախելու դրական դրդապատճառներ։ Դրական դրդապատճառներ կարող են հանդիսանալ ինչպես գրենական պիտույքները, այնպես էլ նրանց քույրերի եղբայրների աշակերտ լինելը։ Մեծահասակները շարունակ կրկնում են՝ դու արդեն մեծ ես, դու արդեն դպրոց ես գնում։ Այս ամենը երեխայի մեջ նպաստում են դրական դրդապատճառներ ու մտածում է, որ այնքան է մեծացել, որ հաճախելու է դպրոց, ինքն էլ է ինչ-որ բան յուրացնելու։ Դեռահասության ճգնաժամը ամենաերկարն ու հակասականն է։ Այն տևում է 11-ից մինչև 15 տարեկանը։ Ճգնաժամն արտահայտվում է դեռահասի էմոցիոնալ անկայունությամբ եւ չափահասության զգացումի ձևավորմամբ։ Դեռահասության տարիքի հոգեբանության առանցքը կազմում են հոլի գաղափարները։ Նա ձևավորել է դեռահասության անցումային փոթորկի եւ ճնշման շրջանի մասին պատկերացումը, առանձնացրել է այս տարիքի դրական ձեռքբերումը, անհատականության զգացում։ Ձևավորվում է աշխարհընկալման, աշխարհայացքի արժեքների համակարգ, փոփոխություններ են առաջանում էմոցիոնալ եւ հուզական ոլորտում։ Դեռահասը դառնում է տխուր, այս ամենը ազդում է նրա ինքնազգացողության, տրամադրության վրա։ Չնայած կարող է նաև ուրախ լինել։ Օրվա ընթացքում մի քանի անգամ փոփոխվում է դրա տրամադրությունը։ Ուրախ տրամադրությունից անցում է կատարում տխուրի եւ հակառակը։ Դեռահասը չափահաս երևալու համար աշխատում է դուրս գալ ծնողների հսկողությունից։ Հաճախ հոգեբանական բախումներ են տեղի ունենում ծնողների եւ դեռահասների միջև։ Ճգնաժամի բովանդակությունը համարվում է երեխայի մանկական անկախությունից ազատվելը եւ ըստ այդմ նա առանձնացնում է 3 տիպ։ Առաջին տիպը կտրուկ բուռն ճգնաժամն է, երբ երեխան ապրում է երկրորդ ծնունդ։ Երկրորդ տիպը սահուն զարգացումն է, որի ժամանակ երեխան պարզապես գիտակցում է դեռահաս լինելու խնդիրը, եւ երրորդը ակտիվ եւ գիտակցական ձևավորումն է, որի ժամանակ դեռահասությունը որպես կամքի ուժի միջոցով դեռահասությունը ձևավորվում է շատ ավելի հանգիստ։ Նախորդներ ծնողներին հարկավոր է շահել դեռահասի վստահությունը, չստիպել ու չզայրացնել նրան։ Երբեք մի համեմատեք ձեր երեխային այլ երեխաների հետ։ Օրինակ, մի ասեք եղբայրդ ավելի լավն է, քո դասարանցին ավելի լավն է, քան դու։ Կարողացեք լինել ձեր երեխայի համար ոչ թե ծնող, այլ լավ ընկեր։ Փորձեք այնպես անել, որ նա ձեզ վստահի, խոսեք նրան հուզող թեմաներից, մի ամաչեք, քանի որ ցանկության դեպքում նա իրեն հուզող հարցերի պատասխանները կարող է ստանալ սխալ աղբյուրներից։
Զինվեք համբերությամբ, հաճախ զիջումների գնացեք, թողեք թող ինքնադրսևորվի, ինքն իրեն հասկանա։ Ամփոփելով բաց դասը Գավառի պետական համալսարանի հասարակական գիտությունների ամբիոնի վարիչ, մանկավարժական գիտությունների թեկնածու Լուսիկ Քուրքչյանը կատարեց հետևյալ դիտարկումը։ Ինչքան էլ մենք խոսենք ձեզ հետ, չէ՞, փորձեցինք ինչ-որ այսպես մի քիչ ավելի խոր ձևով ներկայացնել, բայց շատ նյուանսներ կան, շատ դժվարություններ, առանձնահատկություններ կան եւ միայն մանկան հոգեբանը կարող է օգնել, եթե կաշխատի դպրոցում, մանկապարտեզում, կարող է ախտորոշել յուրաքանչյուր երեխայի անհատական առանձնահատկությունները եւ խորհուրդներ տան, խորհրդատվություն կազմակերպել ծնողների, մանկավարժների հետ։ Այսպիսով տարիքային ճգնաժամերը մարդու հոգեկանի զարգացման բնականon օրինաչափությունն են, որոնք հիմք են դառնում նոր սոցիալական որակների ձևավորման եւ հին արժենորմատիվային համակարգի վերանայման համար։ Պատահական չէ, որ չինարենում ճգնաժամ բառը արտահայտվում է երկու տարբեր գաղափարագրերով, որոնցից մեկը թարգմանվում է որպես բարեպատեհ առիթ կամ հնարավորություն։ Հետևաբար մեծահասակներին խորհուրդ է տրվում ծնող-երեխա փոխհարաբերություններում մշտապես հիշել, որ երեխայի յուրաքանչյուր տարիքային ճգնաժամ հնարավորություն է ճիշտ ծնողավարության միջոցով օգնել երեխային կյանքի ճանապարհին եւս մեկ առաջընթաց քայլ կատարելու եւ կյանքի հաջողակ հետագիծ ունենալու համար։